Գերմանիայի մեկնարկած բիատլոնի աշխարհի առաջնությունում կայացել է խառը զույգերի փոխանցումավազքը։ Եզրագիծը առաջինը հատել են գերմանացի բիատլոնիստները։ Մրցանակային երկրորդ-երրորդ տեղերը զբաղեցրել են համապատասխանաբար Ֆրանսիայի և Ռուսաստանի քառյակները։ Ի դեպ, մրցանակաբաշխության ժամանակ մեծ սկանդալ է տեղի ունեցել։ Ռուսաստանցի բիատլոնիստները հրաժարվել են սեղմել ֆրանսիացի մարզիկ Մարտեն Ֆուրկադոյի ձեռքը և վերջինս հեռացել է պատվով պատվանդանից։ Հոկեյի ազգային լիգայի կանոնավոր առաջնության Վաշինգտոն-Դետրոյթ խաղը սկսվել է ուշագրավ ակցիայով։ Տափողակը խաղի մեջ է մտցրել Արաբական Միացյալ Էմիրությունների կանանց հավաքականի ավակ Ֆաթիմա Ալ-Ալին, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներում է գտնում սլովակսի հոկեյիստ Պետեր Բոնդրայի հրավերով։ Բուն հանդիպումը անցել է Վաշինգտոնի հոկեյիստների առավելությամբ և ավարտվել նրանց վստահ հաղթանակով 6-3։ Շվեդիայում մեկնարկել է 2017 թվականի ռալի աշխարհի առաջնության երկրորդ փուլը։ Մրցումների առաջին օրը լավագույն արդյունք ցույց տվեց ֆիննացի ավտոարշավորդ Յարի Մատա-Լատվալան։ Երկրորդ տեղը զբաղեցրել է բելգիացի Տիերի Նևիլը, իսկ երրորդ՝ իսպանացի Դարիո Սորդոն։ Ռալիի առաջատար ֆրանսիացի Սեբաստիան Օժան շվեդական փուլը մեկնարկել է 5-րդ տեղով։